Արդ զորությամբ ամենասուրբ հոգովդ թող լինի այս յուղը։ Յուղ ցնցության, լուսավոր զգեստ, թագավորական օծում, հոգիների և մարմինների սրբություն, հոգևորականի շնորք, կյանքի պահապան, արդարության կնիք, հավատքի զենք, հաղթող նահատակ ընդդեմ բոլոր բանսարկու գործերի, հոգիների փրկություն, սրտի ցնցություն, հավիտենական ուրախություն, որպեսզի ով ոծվի սրանով վերստին ծննդյան այս յուղով, երկյուղաց լինի Աստծո նկատմամբ աներկյուղ հակառակորդից։